Որոշ ժամանակ է նկատում եմ, որ դուք իրար միս եք ուտում։ Ու եկել եմ, որ վերջ դնեմ այս մսակերությանը։ Սրանից հետո բոլորդ փոխում եք ձեր ապրելակերպը ու դառնում եք վեգան։ Նարէ ջան, կլինի դու ընդհանրապես չխառնվես։ Էս քո թեման չի։ Մարկ, իսկ ինձ թվում ա, սա հենց իմ թեման ա։ Ես ձեզ երկուսիդ որպես ընկեր էի ընդունել, բայց պարզվում ա, դուք իմ հետ զուտ ընկերական չեք եղել։ Ուրեմն ասեմ իմանաք, դեռ շատ շուտ ա, որ մենք նմանատիպ բաների մասին մտածենք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին 18 լրանալուց հետո նոր իրավունք ա ստանում ընտրելու այնպիսի մարդու, ում 5 տարի հետո կարող է հանգիստ փոխել։ Դուք պատկերացնում եք, մենք ինչքան հասուն պետք ա լինենք, որ ընտրենք այնպիսի մարդու, ում էլ կյանքում չենք փոխելու։ Նենց որ խելքներդ գլուխներդ հավաքեք, կամ էլ երբեք ես ձեր հետ չեմ շփվելու։ Այս դեպքում Նարեն իրոք ճիշտ էր։ Հասկացեք, դուք կարաք ամիսը մի աղջկա հավանեք, ու որ ամեն հավանած աղջկա համար կռիվ անեք, ուր կհասնի։ Վերջում կունենաք մի կին, բայց 1000 թշնամի։ Ամեն դեպքում ես չեմ ուզի, որ մենք ճանապարհից որպես թշնամիներ հեռանանք։ Նենց որ